Ողջույն հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում քաղցած սպասում են հաղորդումն է։ Այսօր մեզ համար համաձայնել է պատրաստել երգչուհի Սյուզաննա Մելքոնյանը։ Ուշադիր հետևեք մեր հարթման ընթացքին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, քաղցած սպասում են հաղորդում, կարելի է։ Համեցեք, համեցեք։ Ինչպես եք, Սյուզաննա։ Շատ լավ, մի փոքր ավելի հանգիստ վերջին դեպքերից հետո, հա։ Ինչ դեպքեր։ Մրցույթներից հետո, որովհետև ամռան այսպես ասած միջազգային մրցույթների շարան էր ինձ մոտ իրար ետևից, ու անկեղծ ասած չեմ հասցրել հանգստանալ։ Այս տարին ամառը ինձ համար մրցույթներով լի էր։ Բայց հիանալի բակուն եք հանգստանալու համար։ Շնորհակալություն, տատիկս է այստեղ ամեն ինչին ետևում, կարգ ու կանոնին, մաքրությանը։ Բայց ցավոք սրտի ես հիմնականում տանը չեմ լինում և չեմ հասցնում վայելել այնքան, ինչքան որ տատիկը ու տան մնացած անդամները։ Սյուզաննա, դե պատմեք, ինչու երգեցիք և ինչպես հայտնվեցիք Նորալիք մրցույթում։ Ի դեպ այս տարի երկու, հա, հայ մասնակից ունենք։ Այո, երկու մասնակիցներով էինք Հայաստանը ներկայացնում։ Ինչու երգեցի, որովհետև սիրում եմ, երգել սկսել եմ 12 տարեկանից, մինչ այդ այսպես տարբեր էին ցանկություններս, մեկ օր արթնանում էի ուզում էի դառնալ իրավաբան, մյուս օր արթնանում էի ուզում էի դառնալ դասախոս կամ ուսուցչուհի, բայց ինչպես տեսնում եք, կյանքը ինձ տարավ դեպի արվեստի ոլորտը։ Միջայլս տարիներ առաջ Արոգավանդում մենք, եթե չեմ սխալվում, մի քանի փողոց ներքև Արման Հովանիսյանին բացահայտեցինք, փաստորեն այստեղ երգում էր։ Բավականին ներքև էինք ավելի բնակվում, այո, այդպես անձամբ մենք ծանոթ չենք, բայց գիտեմ, որ ինքն էլ այսպես հարակից տարածքում է բնակվում։ Լավ, ուրեմն ավարտեցիք դպրոցը, հետո արդեն կոնսերվատորիա, հա։ Ոչ, ես չեմ ընդունվել և չեմ ավարտել կոնսերվատորիան, ասեմ ավելին։ Չեք էլ փորձել, թե չեն ընդունել։ Փորձել եմ, բայց բանը չհասավ դրան, այսպես ասած, Թատերական ինստիտուտում քնությունները ավելի վաղ սկսվեցին 2010 թվականին, և ես ընդունվեցի հենց Երվանդ Ղազանչյանի արվեստանոցը, ու երբ հասկացա, ինչ լուրջ մասնագիտության մեջ եմ լինելու և ինչ տեսակ մարդու արվեստ ստանոցում եմ կրթություն ստանալու, հասկացա, որ այլևս չարժի, հա, դիմել մյուս ուսումնական հաստատություն։ Ինչ հետաքրքիր է, որ դուք կարծում եք, որ դերասան լինելը լուրջ մասնագիտություն է, կարծեմ, թե Հայաստանում ասված է, որ ամենահեշտ մասնագիտությունը հենց դերասանի մասնագիտությունն է։ Իսկ ովքեր են այդ ասողները։ Եվ կարող ենք սերիալում նկարահանվել և ֆիլմերում։ Սերիալը ինձ համար դեռևս արվեստ չէ։ Կյանքը ցույց է տալիս, որ ֆիլմերում հայտնվում են մարդիկ, որոնք ոչ մի կապ չունեն դերասանի վարպետության հետ և այդ մասնագիտության, բայց հաճախ ստացվում են, որ նրանք ավելի լավն են, քան այն լուրջ մասնագետները, որոնք կոչումներ ունեն։ Դուք ասում եք մի բան, որը և համաձայն եմ և որի հետ նաև կարող եմ վիճել, որովհետև դուք հիմա խոսում եք մոդեռն, հա, այսպես ինչ-որ ստեղծված իրավիճակի մասին, որի մեղավորները ինչ-որ տեղ նաև մենք ենք։ Երևում են կադրում մարդիկ իսկապես, որոնք կապ չունեն մեր մասնագիտության հետ, բայց հազարից մեկ է լինում, որ բնատուր տաղանդի շնորհիվ այդ կապ չունեցող մարդիկ իսկապես ավելի լավն են լինում, կարող եմ ասել։ Շատ հանգիստ և հետարքիր բակուն ենք, այմսի տպարությունները կարծես Միացյալ Նահանգներում լինենք։ Ընդհանրապես երևի թե տանը բնակվող մարդկանցից է գալիս։ Օջախ ինչպիսին է, չէ՞, շրջապատող մարդկանց էներգիա։ Միջայլոց մի քանի, հա, տուն է, շինություն է, ովքեր են ձեզ հետ միասին ապրում այստեղ։ Իմ հորեղբոր ընտանիքը վերևի հարկում և ներքևում արդեն մենք։ Պարզ է, դուք այլևս չեք շարունակում ձեր մասնագիտությամբ։ Ժամանակավորապես չեմ շարունակում, որովհետև երկու մասնագիտական ճյուղերում չէի կարող կայանալ միաժամանակ։ Իսկ եղել եք, հա, որ ցե թատրոնում աշխատել եք կամ ֆիլմերում նկարահանվել եք։ Դիպլոմային աշխատանքներում եմ եղել, շատ կար ժամանակահատվածում համակուրսեցիներիս հետ միասին Պարոնյան թատրոնում ենք եղել, և հենց այդ ժամանակահատվածում առաջարկներ շատ ստացա որպես երգչուհի, և այսպես մեխանիկորեն չշարունակեցի որպես դերասանուհի։
Հասկանալի, բայց այդ ոլորտում պրոֆեսիոնալ կրթություն դեռևս չունեմ։ Երկարվեստում դեռևս ոչ, ավելի շատ փորձ ունեմ, այսինքն եթե դիտարկենք թեորիա, նոտաներ, գարմոնիա, պետք է խոստովանեմ, որ ոչ, բայց մտադրություն ունեմ հատկապես վերջին դեպքերից հետո արդեն դրսում մասնագիտանալ ու ավելի խորանալ այդ թեմայի շուրջ։ Լավ, վերջին դեպքերից խոսենք, հա, մի փոքր, ինչպես եղավ, որ հայտնվեցիք նոր ալիքում եւ այդ պատմության մասին։ Եղավ շատ դժվար, 8 տարի։ Դա ձեր ցանկությունն էր, թե՞ հա։ 8 տարի պայքարել եմ այդտեղ հայտնվելու համար։ Իսկ ինչպես եմ պայքարում։ Ամեն տարի հայտ ներկայացնելով, պատրաստվելով հայտագրմանը, որը Ես սկսենք ամենասկզբից, հա, միգուցե շատերին դա հետաքրքիր է, թե ինչպես հայտնվել նոր ալիքում, որտեղ է պետքում է պետք հայտ ներկայացնել։ Յուրաքանչյուր տարի, ամեն տարի իհարկե մի փոքր ժամանակահատվածը տարբեր է լինում, փետրվարից մարտ ընկած ժամանակահատվածում 1 ամսվա այդպես սահմանով հայտագրման process-ն է տեղի ունենում, որը իրենց պաշտոնական կայքից կարող են բոլոր նրանք, ովքեր ունեն ցանկություն, տեղեկանալ newwave.com, www.newwave.com, այդ կայքից կարող են տեղեկանալ, այնտեղ յուրաքանչյուր հարցի պատասխան շատ հակիրճ էսպես ու բավարարող պատասխան կա։ Հայտը իրենից ներկայացնում է մի ամբողջ, այսպես մեծ աշխատանք, այսինքն դու պետք է կարողանաս այնպիսի նկարներ ուղարկել էլեկտրոնային փոստով եւ այնպիսի ձայնագրություններ, որ առանց քեզ այսպես կենթանի կյանքում հա տեսնելու, կարողանաս իրենց համոզել ըստ նկարների եւ ձայնագրության, որ դու արժանի ես անցնելու նախընտրական փուլը։ Իր հերթին այս ամենը շատ դժվար է։ Բայց այդտեղ արդեն մի լավ բան կա, փաստորեն Հայաստանում ինչ որ մեկին պետք չի դիմել, ուղիղ դիմում ենք հա իրենց։ Կար մի ժամանակ, որ այդ ամենով զբաղվում էր Armenia TV-ին, բայց վերջին արդեն մի քանի տարիներին ազատ է այս ամենը։ Հասկացան, որ այստեղ հնարավոր է, որ իրենք որոշեն ու հարկավոր որը ուղարկեն։ Գուցե, չեմ կարող տալ այդ հարցի պատասխանը, որովհետև ինքս այդ ամենի մեջ եղել եմ 1 անգամ, եւ մեղավորությունը այդ տարի իմն է եղել, որովհետև չէր կարելի հիվանդ վիճակում բարձրանալ բեմ։ Ինչալոց, հա, մենք օթանավակայանին մոտ են գտնվում, այս ձայնը միշտ խանգարել է երեկ։ Ինձ շատ հեշտ է այստեղից մի անգամից հասնել օթանավակայան ու մեկնել ինչ որ համերգային շրջակայության կամ ուղագի ճանապարհորդության։ Լավ, ներկայացրեցիք, հա, մինչև շարունակել է, հա, այդ պատմությունը, ես ուղագի, քանի որ խոսեցինք կայքերից, դեղին է այստեղ հիշեցնել, որ այս հաղորդումը կարող են դիտել, եթե գնացում եք շաբաթանց այցելելով, չէին սպասում gate.am կայքը, եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Հետո Եվ հետո արդեն հայտագրումից հետո սպասում ես իրենց հեռախոսազանգին, որը երկու շաբաթվա ընթացքում կարող է լինել, որից հետո պարզվում է, որ դու անցնում ես արդեն այդ փուլը, եւ կարող է չլինել ու ցավոք սրտի դու չես անցնում։ Ասեմ ձեզ, որ ես երբևէ այդ զանգը չեմ ստացել։ Մինչև այս տարի, երբ արդեն վերջապես ես այդ զանգը ստացա ու պարզվեց, որ ով զանգեց, ռուսերեն էին խոսում, անգլերեն էին խոսում, ռուսերեն էին խոսում, Ելենան, ի դեպ շատ բարի ու լավ աղջիկ, գլխավոր ադմինիստրատորներից մեկը։ Алло, добрый день, Сюзанна, вы победили, да? Нет, вы прошли. Мы вас ждём в Москве уже 7 апреля. А, հետո քիչ ինչ-որ վճարումներ կա։ Ինչի հետ կապված ներողություն։ Մասնակցելու։ Ոչ, բացարձակ։ Հայտի համար եւ այլն։ Բացարձակապես ոչ մի վճարում, ընդհակառակը, երբ դու արդեն ֆինալում ես հայտնվում, բոլոր ծախսերը իրենք են հոգում։ Հասկանալի, այսինքն ճանապարհ ծախս այստեղից Մոսկվա եւ այլն։ Այդ ժամանակ, քանի որ ես դեռ ֆինալում չէի, ես պոլուֆինալում էի, ծախսերը ինձ վրա էին, իսկ մի բանի համար, եթե ուզում ես պայքարելու հասնել, որոշ տեղերում պետք է անպայման զիջել։ Դե այդտեղ առանձնապես ծախս չկա, չէ՞, օթանավի համար է պետք վճարել։ Եթե այսպես վերցնես, ամեն դեպքում կա, եթե հայաստանյան պայմաններով հաշվարկես, ամեն դեպքում կա, որովհետև ներկայանալիս պետք է ներկայանալ շատ։ Մի խոսքով, եթե երիտասարդը տաղանդավոր է, նաև պետք է պատրաստ լինի, որ գումարները որոշակի գումար բնականաբար։ Բայց ձեր ծախսեր արդարացված այն, որովհետև երկրորդ տեղը եւ կարծեմ մոտ 15,000, հա, ԱՄՆ դոլար, հա, մոտավորապես, մոտավորապես, հա, լավ թող լինի 10, այն ամենայնիվ արդարացված է։ Ինչ ենք այսօր պատրաստվելու, իհարկե այս թեման շատ հետաքրքիր է, դեռ կխոսենք, շնորհակալություն, բայց այն ամենայնիվ, քանի որ մենք քաղցած ենք եւ խնդրել ենք, որ պիսի դուք պատրաստեք մեզ համար,
Անդառնանք մեր հարցման բուն խնդրին, բուն նպատակին, ինչ ենք այսօր միասին պատրաստելու։ Քանի որ ես մարդ եմ, ով ավելի շատ բանջարեղեն է սիրում, ես այսօր կպատրաստեմ սնկով եւ հավի կրծքամսով, այսպես լցոնած հետաքրքիր ուտեստ, որը կարելի հանել այդ դեպքում, եթե բանջարեղեն։ Չէ, բանջարեղեն գերակշռող մեծամասնությունը, բայց ոչ ամբողջը, որը ասեմ, ի դեպ ինձ համար դա անուն չունի այս ուտեստը, իմ իմպրովիզի արդյունքն է ստացվել։ Եվ պատրաստելու ենք շատ հետաքրքիր աղցան, որի հետ կապված ես քիչ հետո կասեմ, հիմա չեմ ուզում գաղտնիքներ։ Շատ լավ, մենք գնումներ պիտի կատարենք։ Որոշակի գնումներ անպայման։ Ես առաջարկում եմ միասին մեկնել Նորզով սուպերմարկետ, այնտեղ գնումները կատարել եւ վերադառնանք, սկսենք պատրաստել։ Սիրով։ Համաձայն եք։ Իհարկե։ Տեսնում ես ինչ խելոք են շները։ Ես դուք անհանգիստ եք, որ բան, շները մեզ խանգարում են։ Ես երթվում եմ, ես առաջին անգամ եմ իրենց տեսնում այս խելոք։ Ես զարմացած եմ, որ իրանք ծպտուն չեն հան։ Դա։ Փաստորեն մեր շունիկները խելոքանալ գիտեն։ Սանի։ Տեսնում եք։ Բայց ափսոս որ այստեղ չեմ պատրաստել, գնալ եք քոնո։ Ես այստեղ ճիշտ ասած, ես երբեք այստեղ չեմ պատրաստել, տղամարդիկ այստեղից տեղյակ են միայն ու տատիկը։ Դրա համար անձամբ ես չեմ կարող այստեղ։ Լավ, գնանք Նորձով, քետքան կարող է այստեղ պատրաստենք, ճանապարհին տեսնենք, կարող ուրիշ բան պատրաստենք։ Չէ, հաստատ չէ։ Ուրիշ բան այստեղ չէ։ Ոչ, ես պատրաստել եմ այն, որ ունեք լավ ձկներով, կարող է։ Եթե դուք ուզում եք խնդիրներ չունենալ տատիկի հետ, թողնենք ակվարիումը հանգիս։ Սյուզաննա, պատրաստ եք։ Այո։ Գնանք դեպի Նորզովք։ Գնանք, որոշակի բաներ կան դեռ գնելու, գնենք ու վերադառնանք։ Մեքենա վարում եք։ Այո։ Որն է ձեր մեքենան։ Սա, սպիտակ մեքենան, Infiniti։ Ահա։ Սա այն գումարով է գնված, որը որ այնտեղ շահեցիք։ Այս մեկը, այո, այս մեկը, այո։ Մի քանի մեքենա ունեք։ Տանը ունենք երկու մեքենա, այսինքն այնպես չի, որ մեր տան միակ մեքենան սա է։ Պարզապես իմ անձնական մեքենան արդեն որպես այդպեսին, այսպես ասած, քո վաստակածն է, հա, արդեն լինում, ոչ թե որ ընտանիքն է գնում կամ հեշտ է ձեռք բերվում։ Գնացի։ Հարկաստ, շնորհակալ եմ։ Հիմա կսկսվի աղջիկներին չզիջելու պրոցեսը։ Ես երազում եմ, երբ պետք է այդ կարծրատիպը Հայաստանում վերանա։ Ճանապարհին չի այսպեսի վատ վիճակում։ Անկեղծորեն ասեմ, չեմ կարող այդ հարցին պատասխանել, որովհետև ինքս էլ չգիտեմ։ Ես երազում եմ, երբ այն պետք է հարթեցի։ Արգավանդում ընտրություններ չեն եղել։ Այն էլ ինչպես են եղել։ Բավոլ եղել են, ինչու էս վիճակում։ Չեմ կարող ասել, ես հիմնականում այդպիսի քաղաքական բաների մեջ չեմ խառնվում, բայց շարունակում եմ հավատալ, որ լավ կլինի։ Իսկ ինչու աղջիկներին չեն զիջում հակառակը, ես նկատել եմ, դա տեսնում եք, տեսակ, որ շատ լավ էլ զիջեցին։ Շնորհակալություն, ջենտլմեն տղա էր, սիրում եմ այսպիսի տղաների։ Եվ հետակը ինչ էր այս ունեք լսում ձեր մեքենան։ Իհարկե միացնել պետք չէ, բայց լսում եմ վերջերս ավելի ժամանակակից պոպուլյար ամերիկյան երգերը, զուտ նրա համար, որ ավելի շատ լիցքաթափվում եմ այդպես, բայց առհասարակ լսում եմ բլյուզ եւ ռոք։ Ես ու եղբայրս իրականում շատ տարբեր ենք տեսակով։ Եվ նույնիսկ երաժշտություն լսելիս տանը բոլորը գիտեն, թե ով է տանը, հա, ըստ երաժշտության լսելիությունից, այսինքն ինչ ժանրի երաժշտություն, որ գնում է մեր տանը, դրա կարողանում են հասկանալ, ով է տանը։ Զաննա, երեկոյան ինչով եք զբաղվում Արգավանդում։ Արգավանդում չեմ զբաղվում երեկոյան, հիմնականում գործերով եմ լինում քաղաքում մի ժամանակ։ Ինչ կարելի անել Արգավանդում, կա զբաղվում, զբաղվելու ինչ-որ մի բան։ Արգավանդում յուրաքանչյուրը իր տանը, այսպես կարող եմ ասել, յուրաքանչյուրը իր տանն է վայելում, եկեք այս երթուղայինին անցնենք։ Այո, կարող եք։ Ես կարծում եմ յուրաքանչյուրը ավելի շատ Արգավանդի մասին է, եթե խոսքը, համենայնպես ես այդպես եմ անում, իր տանը, իր փոքրիկ անկյունում։ Իսկ դուք Երևանում եք այդ պահին։
Որտեղ կարելի է ձեզ տեսնել կամ լսել Երևանում? Մի ժամանակ շատ հաճախ, գրեթե ամեն օր։ Այո, Յանս Մյուզիք Հոլում եմ աշխատել, մեծ ակումբում եմ աշխատել, կար մի ժամանակ, որ ես այսպես ակտիվորեն վարում էի ակումբային կյանք, որ ինձ համար մեծ դպրոց եղավ շատ։ Այս պահի դրությամբ պետք է ասեմ, որ մրցույթից հետո մի փոքր հանգստի պրոցեսում եմ, միանշանակ չեմ կարողա ստաբիլ ասել, թե հանդիսատեսը ինձ որտեղ կարող է տեսնել, այս պահի դրությամբ ես ավելի շատ մասնակցում եմ մեծ մասշտաբ ունեցող միջոցառումներին, բայց հիմնականում կարող են տեսնել Յանս Մյուզիք Հոլում, Ֆլորենս ռեստորանային համալիրում։ Այո, գիտեմ։ Եվ թերևս այս հատվածում վերջին հարցը, ինչը կփոխի Երևանում կամ ընդհանրապես Հայաստանում, որպեսզի մեր կյանքը էլ ավելի հեշտ լինի եւ հարմարավետ։ Միմյանց նկատմամբ փոխադարձ արգանք ավելի ցանկանայի, որ շատանար։ Հավատացեք, պետք է իմ կարծիքով փոքր բաներում զիջել, որպեսզի մեծում անպայման շահել։ Համենայնպես ես փորձում եմ ստեղծված միջավայրում այդպես շարժվել ու եթե հարկն է թույլ տալ ինձ որոշ մարդկանց նաև սովորեցնել։ Հասկանալի է։ Շնորհակալություն, հիմա տեսնենք, թե ինչպես գնումներ կատարենք կայանել այստեղ սուպերմարկետում, որը գտնվում է ձեր տնից շատ մոտ փաստորեն։ Սուզանա, պատրաստ եք։ Այո։ Գնացինք։ Գնացինք։ Մի օր հասկանանք այդ մեծ նոտատետրը ինչի համար է։ Սա ընդհանուր, այսպես ասած, տետր է։ Վերջերս պետք է խոստովանեմ, որ ունեմ հիշողությանս հետ կապված խնդիր։ Շատ ժամանակակից եք, այսօր հեռախոսում կարելի ամեն ինչ նշել եւ հեռախոսում ամեն ինչ կարելի է, բայց մենք մոռանում ենք թղթի եւ գրչի մասին։ Ցույց կտաք ինչ նշումներ եք կատարել։ Անձնական գաղտնիքներ են։ Օ, գնացինք։ Գնացինք։ Ուրեմն, մեզ պետք է մի շատ հետաքրքիր բան, որը ես հիմա կփորձեմ փնտրել։ Ես ձեզ չեմ լսում, ի դեպ։ Ա, դուք ինձ չեք լսում, ներողություն։ Հիմա տեսնենք բանջարեղենի հատվածից ինձ մոտ ինչ կա կիսատ թողած, որպեսզի այսօրվա մեր ուտեստի համար մենք կարողանանք վերջին կետին հասցնել։ Եվ այսպես, մեզ հարկավոր է 1000։ 1000։ Մի փոքր ավելի շատ է մեզ հարկավոր, 1 կապ, 3 կապ երևի, հա, որովհետև ծախսանի համար է, կարծում եմ։ Ոչ միայն ախցանի, հիմնականում այն ինձ համար, շնորհակալ եմ։ Կծու պղպեղ մեզ հարկավոր չէ, որը։ Ոչ, ես ասեմ, որ ես կծու երբևէ չեմ օգտագործում։ Բայց նաև մի հատ վերցնենք ինձ համար, հա։ Ձեզ համար սիրով, իհարկե կարելի է, ուղղակի ես, քանի որ կծու չեմ օգտագործում, հետևաբար չեմ հասկանում, որն է լավը, որն է։ Մեր հաղորդման սիմվոլներից մեկն է, իհարկե կարմիր պղպեղն է, բայց ոչինչ։ Լավ, եկեք վերցնենք։ Ըստ ցուցակի, ինձ պետք է ձիթապտուղ, դդմի կորիզ, եգիպտացորեն և պահածոյացված սունկ։ Գնացինք։ Փորձենք էստեղ, ահա։ Իսկ հավի կրծքամիս կամ հավ մեզ հարկավոր չէ։ Ես արդեն այն ունեմ։ Ահա։ Մեր տանը հավի կրծքամիս, այսպես ասած, չի պակասում։ Ոչ, չէ։ Ոչ։ Բայց ինչու տնական հավն էլ է լավ։ Ես հավի հետ կապված միայն կրծքամիս եմ սիրում, այսպես ասել։ Այո։ Ինձ պետք է դդմի սերմ։ Մի փոքրել։ Զաննա, մենք դուք ձեր գնումները կատարեք, իսկ մենք մոտենանք դրամարկղին եւ սպասենք ձեզ այնտեղ։ Լավ, շնորհակալություն։ Դուք հանգիստ ձեր գնումները կատարեք։ Շնորհակալ եմ։ Սուզաննա։ Այո։ Եվ ձեր տպավորությունները։ Շատ լավ։ Շատ մոտ է գտնվում ձեր տանը այս նոր զոհքը։ Այո։ Այսօր կարծում եմ կհաճախեք։ Անկեղծորեն ասեմ, հիմնականում մեր տան գնումներով ես չեմ զբաղվում։ Հիմնականում շատ է լինում, որ ֆինանսապես շատ եմ աջակցում, բայց ինձ չեմ զբաղվում, որովհետև չեմ հասցնում։ Հասկանալ եք, այս պահին ես եմ առաջարկում ֆինանսապես ձեզ աջակցել եւ վճարել։ Շնորհակալ եմ, բայց ես ինքս լավ։ Դուք առաջին անգամ եք ինձ մոտ հյուր եւ երկրորդ անգամ մենք կվճարենք, հա։ 4980 դրամ։ Ծեմ։ Պատեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, դուք այսօր իմ հյուրերն եք ու շատ լավ։ Սուզաննա։ Այո։ Դե
Պատմեք, ինչ եք անում, այս ընթացքում ինչ հասցրեցիք անել։ Ես հասցրեցի կեղևազատել մեր կարտոֆիլը, հիմա կլվանանք կարտոֆիլը, ժամանակավորապես կլքենք, կթողնենք հանգիստ կարտոֆիլին, կանցնենք կրծքամիսը կտրատելուն, որպեսզի սնկի մեջ կարողանանք այդ լցոնած վիճակը ֆորման ստանալ։ Պարզ է, խնդրեմ, գործեք։ Շնորհակալություն։ Բայց նաև կզրուցեք, չէ՞ մեզ։ Իհարկե կզրուցեմ, որովհետև մենք ամեն ինչ չիմացանք նոր ալիքի մասին։ Ես ուզում եմ հիշել, մենք որ կետում կանգառանք։ Կանգառանք, որ կարող ենք ինտերնետով դիմել նրանց կայքում հայտարարություն տալ, և եթե ընտրեցին մեզ, ապա մեկնում ենք Մոսկվա։ Նախ ասեմ, որ միանգամից չենք մեկնում Մոսկվա, պարզապես այս տարի իմ դեպքում այդպես ստացվեց, չեմ կարող ասել ինչից ելնելով։ Ես հայտնվեցի միանգամից կիսաեզրափակչում, և մինչ կիսաեզրափակիչը կա ևս երկու փուլ։ Բայց ինչպես եղավ։ Չեմ կարող ասել, կրկնակի ուրախություն էր ինձ համար, որովհետև այդ երկու փուլը միանգամից այսպես ասած հաղթահարած, ես հայտնվեցի այնտեղ։ Գուցե դա այսքան տարիների աշխատանքի պատասխանն էր, չեմ կարող ասել, որ ամեն տարի այստեղ տալիս էի։ Խոսքը նրանք համարեցին, որ այդ երկու փուլը դու կարող ես չանցնել։ Այդպես է դուրս գալիս։ Եվ ինձ միանգամից հրավիրեցին Մոսկվա, ապրիլ ամսին, ապրիլի 5-ին։ Իսկ Էռնայի դեպքում դուք երկուսով եք, չէ՞, Հայաստանը ներկայացնում։ Այո, նրա դեպքում նայել միանգամից այդ փուլից, թե չեմ կարող ասել, մենք անձամբ ծանոթացել ենք ու սկսել ենք շփվել հեռուստատեսությունից զատ, հենց այնտեղ նորալիքի միջավայրում։ Այսպես ասեմ, կիսաեզրափակչում հայտնվել էին Արցախի ձայների երգիչները, և Երևանից արդեն ես էի միայն, այսպես ասեմ, ու այնտեղ, բայց այնտեղ տարբերություն չկար, հա, ով ինչպես, ոնց, այնտեղ բոլորի համար մենք բոլորս Արմենիա ենք, ու շատ դժվար անցան։ Այսինքն կապչունի Ղարաբաղ, Երևան, այնտեղ ընդհանուր գրվում է Արմենիա, և հենց Արմենիայով քեզ ճանաչում են, այսինքն ավելի շատ քո անուն ազգանունը չի շոշափվում, քո երկրի անունով են քեզ ճանաչում։ Եվ այդպես մենք այնտեղ ծանոթացանք, ու ասեմ, որ շատ դժվար էր կիսաեզրափակիչը, շատ տարբեր երկրներից մոտավորապես 98 մասնակիցներով էինք հավաքվել, ու անկեղծորեն ասեմ, ես սկսեցի վախենալ։ Ինչպես նույն հյուրանոց։ Հյուրանոց այդ ժամանակ չկար, յուրաքանչյուրը մարդ կարով եկել էր նույն օրը, արագ ուզում էր երգեր, հասկանար ինքը անցնում է թե ոչ, և միանգամից օդանավական վերադառնար ու իր հայրենիք վերադառնար։ Եվ անկեղծորեն ասեմ, երբ ես տեսա այդ վիճակը, շատ վախեցա։ Ինձ մոտ այնպիսի տպավորություն էր, որ ես առաջին անգամ եմ բեմ բարձրանում, ասեմ ավելին, նույնիսկ դողում էր ձայնս առաջին երկու նոտաների ժամանակ, բայց շատ չանցած ես տեսա, որ ելույթի ընթացքում սկսեցին ծափահարել։ Դա շատ հաճելի էր, ոչ, ընդամենը քույրս ու եղբայրս են եղել իմ հարազատներից դահլիճում, այնպես էր, որ ես ընկերներից չէի տեղեկացրել, նույնիսկ դպրոցին հաճախեք Ռուսաստան մեկնում։ Արդեն մի քանի տարի էր չէի մեկնել, այստեղ էր գործերս ավելի շատ ծավալում էի այստեղ, հենց նորալիքը ևս դարձավ առիթ, որպեսզի վերադառնամ ու ինչ-որ մի բան սկսեմ կամ շարունակեմ։ Երբ որ լսում էի ձեր երգը, ձեր ռուսերենը մաքուր էր շատ։ Շնորհակալ եմ։ Գուցե դա նրանից է, որ ես ծնվել եմ ու ապրել եմ հենց այնտեղ մինչ 8 տարեկանը։ Դա էր պատճառը։ Որովհետև ես կարծում եմ լիքը բան գալիս է մանկությունից, ինչպես որ դրվեց, հա, նստեց, գուցե հենց այդպես էլ շարունակվի։ Ինչ հետաքրքիր ծանոթություններ ձեռք բերեցիք Մոսկվայում։ Նախ չեմ կարող չնշել մի մարդու անուն, ով հանդիսանում էր այնտեղ, հա, նորալիքի շրջանակներում իմ դիզայները Լանա Տուրըկը։ Ես իմ կայքերում, իմ Facebook-յան էջում և Instagram-յան էջում հաճախ եմ իր նկարները տեղադրում իր հետ միասին, վերջերս հենց իր տուն, իր տանն էի գտնվում, հրավիրել էր։ Մինչ այլոց շատ հետաքրքիր կերպար էին ստացել, չգիտեմ դուք գոհ եք թե ոչ, բայց դուք նորալիքի շրջանակներում ուրիշ Սյուզաննայի։ Ես կային շատ բաներ, որ համաձայն չեմ եղել։ Մազերի սանրվածներ փոխված։ Այնպիսի կերպարներ էին, որոնք ինձ հոգեհարազատ չէին։ Անկեղծորեն ասեմ, ինձ հոգեհարազատ չէին։ Գուցե դրա համար էր այդ դիսկոմֆորտը ստեղծվել, ավելի շատ ռետրո ոճ էին փորձել ստանալ, որը մի փոքր այդ տեսակը, հա, ռետրոյի իմը չէ։
Բայց ընդհանուր այնտեղ պրոֆեսիոնալներ են շատ ու մի խոսքով դուք չեք կարող ոչինչ անել, մասնագետներն էին աշխատում։ Ես չէի կարող։ Նույնիսկ շրթներքի գույնը ընտրել չէի կարող։ Պետք է խոստովանեմ, որ վերջին մրցութային օրը, հա, արդեն ես մի փոքր վիճեցի կարմիր շրթներքի հետ կապված, որովհետև ինձ համար կրել կարմիր զգեստ ու կարմիր շրթներքով չլինել, դա արդեն իսկ չափից դուրս էր ինձ համար։ Ինչու՞ չեք մասնագետներին վստահում, չէ՞ որ նրանք ավելին գիտեն, քան մենք բոլորս։ Գիտեք, լինել մասնագետ, բան չունեմ ասելու, բայց լինել լավ մասնագետ ու լինել տարբեր երկրների ներկայացուցիչների համար, տարբեր երկրների այդ ազգային պատկանելիությունը, հա, որը դեմքի վրա կա բոլորը մեկում, հնարավոր չէ։ Չէ, ձեզ ազատություն տային, դուք տարազով հանդես կգայիք։ Տարազով չէ, խոսքը տարազի մասին չէ, խոսքը նրա մասին է, որ օրինակ ռուս դիմահարդարները ավելի սովոր են սպիտակ, ավելի նուրբ մաշկ ունեցող աղջիկների, հա, դիմահարդարում անել, իսկ մենք հայերս տաք ենք ու մուք ենք, հետևաբար դիմահարդարումը պետք է այլ լինի։ Ձեր սիրելի գույնը հագուստի մեջ սևն է, հա, ոնց որ ոչ, ոչ, ես կարմիրն եմ սիրում շատ, պարզապես սևի մեջ ավելի հարմար է քեզ զգում։ Այո, մինչև հաջորդ հարցին անդրադառնալը, ես այստեղ հիշեցնեմ կրկին մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել, եթե գնալ մեկ շաբաթ անց, այցելելով չեն սպասում KTM կայք, և ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Դուք սիրում եք խոհանոցը։ Ես միայն տան հետ կապված խոհանոցն եմ սիրում, ասեմ ավելին։ Այսինքն՝ պատրաստել նկատի ունեմ։ Պատրաստել, այո։ Այսինքն ընկերություն անում եք խոհանոցի հետ։ Շատ։ Ուղղակի ֆիզիկապես շատ ժամանակ չեմ հասցնում։ Իսկապես չեմ հասցնում։ Պետք է խոստովանեմ, որ երբեմն ինձ համար շատ ավելի հաճելի է լինել խոհանոցում, քան բեմում, որովհետև անընդհատ լինելով բեմում դու հասկանում ես, որ ես կերակրում եմ նոր ալիքի շրջանակներում, թե դուք ամեն մեկը այնտեղ ամեն ինչ իրենք էին անում, այսպես ասեմ։ Այսինքն, երբ դու ֆինալում ես գտնվում, ֆինալիստներից մեկն ես լինում, արդեն ըստ ընդունված պայմանագիր ես կնքում, որ ինչ անեն նրանք։ Պայմանագիր է, որպես այդպեսին գոյություն չունի պայմանագիր, որպես այդպեսին, ուղղակի կարգն է իրենց, ֆորմատն է այդպեսին, որ բոլոր ֆինալիստների ծախսերը այդ 2-3 շաբաթվա ընթացքում հոգում են հենց իրենք, որովհետև ունեն իրենք տարբեր հովանավորներ, ովքեր որ արդեն աջակցում են իրենց, և սա 16 տարվա պատմություն ունի այս ֆորմատը։ Ռուսական երկարվեստումով է ձեզ համար կուրք, և արդյոք նա ընդեր էր, թե ոչ։ Կուրք, որպես այդպեսին շատ չափազանցված կլինի ասել, բայց գիտեք, որովհետև կուրք ես չեմ կարողանում հասկանալ, կուրք, այսինքն ես երբեք իմ հագուստը չեմ պատրի ինչ-որ մեկի համար, ես կհարգեմ տվյալ մարդու աշխատանքը, եթե ինձ դուր գա կսիրեմ, կլսեմ, բայց ես երբեք չեմ հասկացել այն մարդկանց, ովքեր վատանում են ուշադրություններ, այդ կուրկ ասվածը հենց նման մարդկանց համար է, դրա համար ես… Դա ո՞ւմ եք համակրում, հարցս փոքր… Ես համակրում եմ շատ Լեոնիդ Ագուտինին, ում հետ պատիվ ունեցա կուլիսներում հանդիպելու, զրուցելու, և շատ-շատ գնահատում եմ Լյոն ՏՎ արվեստը, որպես ընդհանրապես արտիստ։ Բայց ձեր սերունդը քիչ է ծանոթ Լյոն ՏՎ-ի հետ, կարծում եմ։ Ես համաձայն եմ ձեզ հետ, բայց դա ինձ համար չէ, որովհետև մեր տանը 90-ականներին, հատկապես երբ մենք ընտեղ էինք, շատ լսում էին և Նատաշա Կարալյովը, և Նիկոլայը, և Լեոնտիվ, Կիրկորով, այդ ժամանակահատվածի բոլոր աստղերը, հա, ես ծանոթ եմ շատ, բայց Ագուտինը ինձ համար մի տեսակ ուրիշ հարթակի վրա է, պետք է խոստովանեմ, իր ժանրը, հա, երգելու, ինձ ավելի հոգի առազատ է, և ես մեծ հաճույքով իր հետ մի գեղեցիկ դուետ իսկապես կերգեի։ Կա մոտապագայում այդպիսի ծրագրեր։ Չեմ բացառում, բայց չեմ էլ ուզում բացել փակ գծերը որոշակի։ Այսինքն նա իր հեռախոսահամարը ձեզ տվեց այնուամենայնիվ։ Իր մենեջերի հետ կապված ունեցանք հանդիպում, բայց շատ անձնական գաղտնիք է, չեմ կարող բացահայտել դեռևս, որ պահը գա հանդիսատեսը անպայման կիմանա։ Շատ լավ, եթե մենք չունենք նոր գործողություն, ապա կարող ենք ընդմիջել, այստեղ պոպոկ են, հա, տեսնում։ Այո։ Ղարաբաղի լեզով գիտեք ինչպես է պոպոկ։ Ոչ, ես ընդհանրապես ցավոք սրտի այդ լեզուն չգիտեմ։ Ձեռնայի հետ այդքան շփվել եք։ Ձեռնայի հետ ճողոպուր շփվում ենք, բայց մեր երևանյան լեզվով, որովհետև իրենք հասկանում էին այդ լեզուն, իսկ ես ղարաբաղյան բարբառը իսկապես շատ դժվար է։ Եթե ցանկանում եք հայկական շոու բիզնեսում հաջողությունների հասնել, ապա պետք է սիրեք և հասկանաք ղարաբաղի լեզուն։
Սիրելը մեկ այլ բան է, բայց իմանալը բոլորովին այլ բան։ Լավ, ընդունենք եւ կշարունակենք։ Շնորհակալ եմ։ Հետո, բա, այդ ինչ անձնական գաղտնիք էր եւ այլն պրոդյուսերի հետ, մենեջերի հետ ագուցինի։ Չեք ասի։ Ծանոթություն եւ համակրանք։ Լուրջ բան է, հա, սկսվում։ Չեմ կարա, չեմ ասի, ես բանի դրությամբ։ Ո՞վ է ձեր պրոդյուսերը դառնա։ Չէ, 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 դա հաստատ չէ։ Իսկ Անժելիկը վարումը ո՞նց նա։ Ոայ, ինքը ինձ համար կնոջ իդեալը։ Լուրջ, անկեղծ։ Ես անկեղծորեն ասեմ, էկրանից են կողմ, այդքան չի հասկանում իրեն, բայց երբ անձամբ շփում ունեցա, բացառիկ, այսպես հանգստացնող, էներգիա տվող մի անձնավորություն եմ, որ ասում եմ, մե անձնավորություն ինքն էր։ Ու շատ խորհուրդներ ինձ տվեց, որ ես շատ համաձայն եի։ Վարումը։ Այո։ Հա, շփվել եք այնպես մոտ մտերիմ։ Դա արդեն վերջին օրը, որովհետև մինչև մրցույթի ընթացքում այդ դիսցիպլինան, սուբորդինացիան պետք է պահեին, հա, մասնակից եւ Բարձա։ Իսկ այդ գումարը կարևոր էր, թե՞ չէ քեզ համար։ Կարևոր էր, իհարկե, որովհետև ես այն տեսակ մարդ եմ, որ չեմ սիրում ծնողի հույսին նստել, սիրում եմ ինքը ստեղծել ու ինքը հոգալ իմ ծախսերի։ Իսկ ես վաստակել եմ իմ տանջանքի հաշվին, այսպես ասած, էլի։ Շարունակենք։ Շարունակենք։ Որտեղ կանգ առանք։ Ես այստեղ մի փոքր մաքրություն սիրում եք, պաստորը։ Սիրում եմ, պարզապես չեմ։ Այնչալուս բագուն Շումանիտը շատ որակով է, շարունակեք օգտագործել, տեսնում եմ օգտագործում եք։ Սիրում եմ մաքրություն, բայց էլի եմ կրկնում, ես ոչինչ չեմ հասցնում անել եւ տնային տնտեսուհու այդ դերը բավականին դժվար է ընդունել, հա, ունենալ։ Չալուս ոչինչ չեք հասցնում անել, երեք արդեն հասկանալի է, ժամանակն է, հա, ձեր կյանքում հայտնվի մեկը եւ ամուսնանալը։ Ես չեմ կարծում, որ ժամանակն է, ես դեռ շատ ժամանակ չէ։ Անկեղծորեն ասեմ, ես ինձ դեռ չեմ պատկերացնում այդ դերում, բայց որքան մայրանալու դերում, թե ընտանիք։ Ընդհանրապես ընտանիք կազմելը, որովհետեւ դա բացառիկ պատասխանատվություն է ինձ համար։ Եվ դրան մի փոքր հոգեբանորեն պետք է կարողանաս պատրաստ լինել։ Ես դեռևս պատրաստ չեմ։ Ինչպեսին պետք է լինի ձեր ամուսինը։ Ամենաառաջինը ես կարծում եմ երկրպագունները հետևում են ձեզ եւ մեր հաղորդմանը եւ ինչ որ գաղտնիքներ բացահայտեք։ Ես ասեմ ավելին, որ բեմի մարդկանց, հա, եթե իգական սերի մասին է խոսքը գնում, հիմնականում հայ տղամարդկանց համար դժվար է բեմի աղջիկներին հասկանալը, ընդունելը, ունկալել այնպեսին, ինչպես որ իրենք կան, այսինքն այդ խանդը հաղթում է գրեթե գերակշռող մեծամասնությանը։ Դուք խոսում եք երևի տղամարդկանց մասին, որոնք արդեն անցյալում են։ 20 տարի առաջ մի գուցե այդպես էր։ Ոչ, ես աղջիկ եմ ու ինձ հավատացեք, ես կարող եմ ապնի փոքր։ Այսօր հայ տղամարդը հակառակը սիրում է, որ իսկին ուշադրության կենտրոնում է։ Շատ քիչ են այդպիսի տղամարդիկ, սկզնական շրջանում իրենք այդպես իրավիճակ են ստեղծում, որ իհարկե մենք որ դարում ենք ապրում, շատ ավելի հաճելի է, բայց գալիս է մի կետ, երբ դու հասկանում ես, որ տվյալ մարդը բոլորովին էլ այն կարծրատիպերով չի ապրում, որի մասին որ խոսում էր սկզնական շրջանում, հա, շփման։ Դրա համար ես երևի թե դեռ չեմ ընտրել այն մեկին զուտ այս պատճառով։ Ես կարծում եմ, որ ամենակարևորը փոխադարձ հարգանքն է։ Պարզ է։ Մի փոխադարձ հարգանքն է, որը ամուսինը ապագա պետք է ձեզ հասկանա եւ թույլ տա, որ դուք ձեր կարիերան շարունակեք բերել։ Անպայման, որովհետեւ ես այսքան տարի չեմ պայքարել, որպեսզի ընտանիք ստեղծելու հետ կապված թողնեմ կարիերան ձեր։ Այո։ Լցոնում ենք սունկը, հա։ Այո։ Մեր մաներ կտրատված հավի կրծքամիսը լցոնում։ Ոչ այնքան մաներ, պետք չէ շատ-շատ մաներ լինի, որտեղ սրանից մաներ էլ կա։ Մենք ստացանք ֆորման սնկի։ Ահա։ Եվ ասեմ, միայն հավի կրծքամիս չի լինելու իր մեջ, որ ջերմոցում լինելու ժամանակ։ Սուզանը ինձ հետաքրքիր է երկի ընտրության հարցը, հա, հարցերը մի քանի երկի ընտրվել նոր ալիքի համար։ Ո՞վ է ընտրել եւ արդյոք ձեզ դա գոհացրել է, թե ոչ։ Ուրեմն Կիսա եզրափակչից հետո, երբ արդեն որոշվեցին այս տարի այն 15 մասնակիցներ, ովքեր որ իրենց երկրները պետք է ներկայացնեին, հենց այնտեղ բոլորի կոնտակտները վերցրեցին եւ գոյություն ունի երաժշտական պրոդյուսեր ասվածը, որ Անաստասիա Մուխինան էր, ով
արդեն 10 տարի է զբաղվում է այդ պրոյեկտի երաժշտական մասով։ Այդպեսի կարևոր կին եւ մուխին է, հա։ Այո։ Ասեմ, որ ես այնքան էլ այսպես իր տեսակը սկզբում չէի հասկանում, բայց իմ երկը դու հասկացաք, որ պրոֆեսիոնալ է։ Չէ, իսկապես, չէ, մարդկային առումներով, հա, որովհետեւ դժվար է ինտերնետի միջոցով փորձել հասկանալ տվյալ մարդու տեսակը։ Բայց երբ արդեն, ինչպես գիտեք, երկու շաբաթ առաջ, հա, մենք արդեն մեկնում ենք ֆինալին պատրաստվելու համար, այդ երկու շաբաթների ընթացքում ես հասկացա, թե որքան մարդկային գծեր ունեցող աղջիկ է, որովհետև հենց ինքը ինձ օգնեց երկը փոխելու հարցում, ինչպես գիտեք, ես երկրի հիթի հետ կապված պետք է երկեի ապրելու ապրիլը։ Չգիտենք, բայց հիմա իմացանք, իսկ ինչի՞ երկեցի։ Չերկեցի, որովհետև խնդիրը տեխնիկական էր, այսինքն մուլտիտրեք չկար, մուլտիտրեքի դա երաժշտական գործիքների շարանն է, հիմքն է, հա, այսպես փրած գործիքներով, սխեմատիկ։ Այո, որտեղ որ այնտեղ արդեն հնչյունային ռեժիսորը կկարողանա, չեմ կարող ասել, ես չեմ կարողացել ելնել դա։ Ինձ ասացին, որ չկա այդ երկի մուլտիտրեքը։ Եվ վերջին երկու օրերի ընթացքում, երբ պարզ դարձավ, որ ի վերջո առանց մուլտիտրեքի հնարավոր չէ, որովհետև փորձերը դեռ երկը փոխեցին, այո, փոխեցին ու օգնության հասավ հենց Մուխինան, ով Իրինա Դուբցովայի մտերիմ ընկերուին է, ով էլ որ տրամադրեց մտվայի սլիդի նոր, ինչպես, ով է Իրինա Դուբցովան։ Իրինա Դուբցովան իրենց երկրում հայտնի երգչուհի է, օ, շատ գեղեցիկ լիրիկական ձայն ունեցող։ Գնալ եք, ես չգիտեի։ Գուցե դուք չիմանաք, որովհետև հիմա կփորձեմ ճշտելով ենա։ Դա կարծում եմ այս պարագայում այդքան կարևոր չէ, կարևորն այն է, որ մարդիկ մարդ գտնվեցին եւ կարողացան օգնել այդ ստեղծված իրավիճակում։ Մեր հաջորդ գործողությունը ո՞րն է լինելու։ Հաջորդ գործողությունը լինելու է սրան ավելացնել մայոնեզը։ Ուրեմն մի պանտ միջենք եւ երբ որ ավելացնելուց լինեք եւ վերջացնելուց կմիան։ Հա, հեսա այս բոլորն էլ անում։ Շատ լավ, ընդ միջեն։ Ու հետո արդեն կարտոֆիլին կանրա։ Հասնեմ պանիկայի մեջ ընկար, վայ, ոյ։ Պանիկայի մեջ չնկա, ջղայնաց ավելի շատ, բայց լուրտ արա, դրա համար էլ հետո արդեն մի քիչ։ Ոչ, մոլաց, փաստորեն ռուսական շոու բիզնեսում էլ կան տենց լավ մարդիկ։ Իսկ ո՞նց էին խանգարում քեզ կուլիսներում, գրիմանոցում, բան, հագուստը պահել, կոշիկը։ Օ, փառք Աստծո, ես նման բաներ չեմ տեսել, փառք Աստծո։ Ես պատնոշկա տվող չի եղե։ Չէ։ Այնտեղ եթե կար Ալեքսանդր Երևզին անունով մարդ, այնտեղ հնարավոր չէր մասնակիցների միջև, հա, մյուսներին է, չգիտեմ, բայց մասնակիցների միջև հնարավոր չէր նման բան տեղի ունենալ։ Չգիտեմ, sound check-ը քիչ ժամանակ տրամադրեն էս անուն, դե սովորաբար այնպես բաներ նման, չէ՞։ Ձեզ ասեմ, իրանք այնքան պրոֆեսիոնալ են, որ հենց sound check-ի համար երկու շաբաթ մենք անում էինք փորձեր։ Սուզաննա։ Այո։ Շարունակենք։ Այո, մենք շարունակում ենք։ Բամբասել նորարար։ Բացատրեմ հիմա ինչ է տեղի ունենում։ Վերջին, այսպես ասած, շտրիխն ենք անում սնկի եւ կրծքամսի հետ կապված։ Լցոնում ենք թեթև մայոնեզով ու արդեն տեղադրում ջեռոցը։ Շատ լավ։ Յուրաքանչյուր այսպես։ Հետաքրքիր է, այսքան շփվում ենք արդեն, հա, 2-3 ժամ չերկեցիք մեզ համար։ Օ։ Հիմա բոլորը կասեն, դե պարզա, չեն կարողանում երկել։ Ես ես հուսամ, որ իմ մասին չեն ասի նման բան, որովհետև դուք այս պահին ինչ որ մի բան երգեք, վստահաբար չեն ասի, եթե չերգեք, կասկածնեք։ Ես շատ ուզում եմ իմ հեղինակային երգը երգել ձեր ցուցակությամբ։ Դուք կարող եք մի պահ միջել, դա հասկանալի է արդեն։ Հենց էս։ Չէ, դա կարող եք թողնել։ Мы полюбили вмиг, навсегда, навсегда, навсегда. С нами море, с нами ночь до утра. Мы полюбили друг друга вмиг, как любят облака. Навсегда, навсегда, навсегда. Ну, кажется, он... Բայց ինչի ռուսեր է։ Հենց իրենց ֆորմատով էր գրվել երգը ու երգը գրվել էր հենց այս մրցույթի համար։ Բայց ունեք, չէ՞, հայկական երգեր։ Դեռևս ոչ, հայերեն երգ չունեմ, ապագայում կունենամ, դեռ ոչ, ինձ համար գրված դեռ չունեմ։ Ես ունեմ ընդհանրապես դեռևս այս մեկ երգը։ Ես միշտ cover տարբերակներ եմ կատարել եւ իմ կյանքի հենց այս փուլում քիչ-քիչ սկսեցին ինձ համար արդեն երգեր գրել։ Ես հասկացա, Ագուտինը ռուսական երկարվեստում, իսկ հայկական երկարվեստում ով է ձեզ համար հետաքրքիր եւ ընդունելի։
Ես մեծ հաջողով դուետ կերկեի Սոնա Սարգսյանի հետ։ Գոյություն մի բնավորության գիծ հենց երգելու մեջ, հա, երգեցողության մեջ, որը երգելիս պարզ երևում է և կարծում եմ շատ հետաքրքիր բան կստացվեր, որովհետև ես կարծում եմ մենք զգացողության առումով կհամապատասխանեինք շատ իրար։ Հաղորդման սկզբում, երբ որ դուք խոհանոցում էիք արդեն, կարտոֆիլ էիք Այո, հիմա այս պրոցեդուրայից հետո մենք կանցնենք արդեն կարտոֆիլին։ Ինչ է իրենից ներկայացնելու կարտոֆիլը։ Կարտոֆիլը կտրատելու ենք մայոնեզով, էսպես պատենք, համեմունքներով և ևս տեղադրենք ջեռոցը։ Այդքանը։ Այո։ Նաև մեզ համար կարծես աղցան պիտի պատրաստեք, չէ՞, Սլավադա մայոնեզով, որի հիմնական բաղադրիչը լինելու է դդմի սերմը և զեյթունը։ Շատ լավ, ես կարծում եմ, որ… Ահա, այսպիսի տեսք ունի մեր սունկը լցոնած։ Ահա։ Հիմա արդեն կտեղադրենք ջեռոցը, որպեսզի… Այստեղ, հա։ Այո, այո, մեկ վարկյան, ես հիմա այսպես որպեսի չայրվեմ։ Չէ, չէ կայրվի կարծում։ Երբեմն եղել են դեպքեր, որ այրվել եմ, արդեն զգուշանում եմ։ Մենք հիմա իրենք թողնենք հանգիստ ու կանցնենք արդեն մեր կարտոֆիլին։ Խնդրեմ, անցեք կարտոֆիլին։ Շնորհակալություն։ Իսկ մենք ընդմիջենք։ Այո։ Սյուզաննա։ Այո։ Դե։ Մենք արդեն ջեռոցից հանել ենք սունկը, այն գրեթե պատրաստ է, վերջին պրոցեդուրա։ Իսկ ինչու գրեթե։ Որովհետև վերջին համեմունքային պրոցեդուրան պետք է անեմ։ Եվ արդեն էսթետիկ գեղեցկության անցնեմ, որը քիչ հետո կբացատրեմ ինչու։ Այսպես ասած, այս ուտեստը երկու մասից է, հա, բաղկացած։ Սկզբում պատրաստում ենք լցոնած սունկը կրծքամսով, հետո արդեն հատուկ կարմիր պղպեղով ու մայոնեզով լցոնած պատրաստած կարտոֆիլը։ Այսինքն կարտոֆիլը ուղղակի պղպեղ և մայոնեզ, հա։ Այո, այո, այո։ Եվ ես, եթե ջեռոցի կարտոֆիլի մասին է խոսքը, ես անպայման սիրում եմ այս տեսակ, հա, օրինակ մարդիկ կան, ովքեր մայոնեզով չեն պատրաստում, ըստ նախասիրության, ես այսպես եմ սիրում։ Լավ, պարզ է, իսկ աղցանի համար, հա, բաղադրիչները այստեղ են, ինչ է իրենից ներկայացնելու աղցանը։ Դդմի սերմ, ձիթապտուղ, եգիպտացորեն և ծովա մթերք։ Բայց մենք հազար առանք։ Այո, դա ամենագլխավոր բաղադրիչն է, որը զուտ էսթետիկ գեղեցկություն է տալիս։ Սա, այսպես ասեմ, սա խառնում ենք դդմի սերմի հետ, զանգվածը, հետո նոր վերջում արդեն ավելացնում։ Այո։ Հետո վերջում ավելացնում աղցանին։ Ես կարծում եմ, խոհանոցում մենք այլևս նկարելու ոչինչ չունենք։ Այո, սպասենք ևս մի 20 րոպե, հա։ Այո, վերջին պրոցեդուրաները և արդեն պատրաստ կլինի։ Սեղանի շուրջ կհանդիպենք։ Այո, շատ լավ, շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Ոնց խանգարենք քեզ, ասա։ Վայ, գիտեք չէ, որ կինը չի սիրում, մեկ որ դիմահար դարելիս են իրեն խանգարում, մեկ խոհանոցում։ Հա։ Մասնավորապես ես։ Իսկ կին կա, որ հակառակը սիրում է, որ խոհանոցում անընդհատ տղամարդ է իրեն։ Ես սիրում եմ, որ կամ տղամարդը լինի, կամ կինը լինի։ Միասին չեք սիրում։ Չէ։ Դուք միասնությունը չեք սիրում, կինը չէ տղամարդը։ Ես սիրում եմ, բայց ոչ խոհանոցում։ Ահա, ոչ խոհանոցում էլ է գեղեցիկ։ Դեռ չեմ փորձել, չեմ կարող ասել, որքանով է գեղեցիկ, որքանով ոչ։ Սյուզաննա, մոտավորապես 4 ժամ էր հարկավոր, որպեսզի հասնենք այս կետին։ Դե խնդրեմ, ինչ ունենք սեղանին։ Մենք ունենք սեղանին լցոնած կրծքամսով սունկը, որի մասին այդքան երկար խոսում էինք և պատրաստում էինք, առանձին ունենք պատրաստած մայոնեզով և կարմիր պղպեղով կարտոֆիլը, որին հավելեցինք սոխը և մեր ավանդական կանաչին, խառը այս դեպքում, և արդեն ունենք աղցանը, որի մասին ևս ընթացքում խոսեցի։ Այստեղ ինչն է կարևոր, որ այստեղ կա դդմի սերմը, որը բավականին առողջարար է հատկապես տղամարդկանց համար։ Հասկանալի է, սեղանին նաև գտնվում են կան արմաս գինիները, ես ներկայացնեմ, Golden Grape արմասը հիմնել է հարինադարձ Արմենակ Ասլանյանը, կյանքին կողջելով իր բոլոր իղձերը 2007 թվականին ի դեպ։ Իր դստեր Վիկտորիա Ասլանյանի հետ միասին, ով արմասի գործադիր տնօրենն է, նա պահպանում է գինեգործության 80-ամյա ընտանեկան ավանդույթը։ Այսօր արմասը արտադրում է 9 պրեմիում դասի գինիներ, որոնք բազմաթիվ մրցանակներ են շահել տարբեր միջազգային փառատոների ժամանակ։
ես կապվեցի Վիկտորիայի հետ եւ նա այսօր առաջարկեց վայելել շատ գեղեցիկ դիզայնն է իդեպ ու շատ էսպես տպավորիչ արմաս խնդրեմ ես մի փոքր լցնեմ դուք ձեր գնահատականը կտակ անպայման սկսենք այո դե ի՞նչ բարեախորժակ բարեախորժակ կրկին անգամ համեցեք մեր տուն Խնդրեմ. Լավն էր գինին։ Բավականին։ Ես կարծում եմ շատ լավն էր։ Ինչից սկսենք։ Դուք արդեն որոշեք, դուք որոշեք ինչից եք ուզում։ Պաուխաժուի։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Դե մեր հայ տղամարդիկ։ Ուրիշ է, չէ՞։ Ինչի՞։ Gentlemen են շատ։ Ռուսաստանում տղամարդիկ բան չեն անում։ Հիմնականում ուրիշալային։ Հիմնականում այդ պրոցեդուրան է։ Կյանքում չեմ կերել սունկը հավի հետ։ Սա Համովա։ Եվ սնկի հենց այս տեսակի հետ այս շամպինյոն սունկով պետք է։ Անպայման։ Պարզ։ Դուր եկա։ Հաջորդ մրցանակը Գրեմին է։ Հուսամ դեռ ոչ Գրեմին հասնելու համար կա Եվրատեսիլը դեռևս։ Օրվա լավ շնորհակալություն ցտեսում, շատ համեղ էր եւ հետաքրքիր։ Ես էլ եմ շատ շնորհակալ, ձեզ հետ շատ-շատ հաճելի էր ցտեսություն։ Մաղթում եմ բոլորիդ, որպեսզի յուրաքանչյուրը ունենաք հնարավորություն շատ հաճախ լինելու խոհանոցում եւ պատրաստելու ձեր սիրած ուտեստը։ Ցտեսություն։ Մենք կարծում ենք թե խոհանոցում թե երկարվեստում Սյուզաննա Մելքոնյանը դեռ բարձունքներ կնվաճի։ Մնացեք խաղությամբ։